Հարգելի ժողովուրդ, Մայր Հայաստան խմբակցությունը այս պահին գտնվում է Սարյանի անվան պուրակում։ Այսօր մեկն է հունիսի, Մայր Հայաստան խմբակցությունը շնորհավորում է բոլոր երեխաներին, երեխաների միջազգային օրվա կապակցությամբ, մաղթելով խաղաղ և անվտանգ երկիր և երջանիկ ապագա։ Թե ինչու ենք մենք այստեղ կասենք մի փոքր ուշ, մենք պետք է ցավալիորեն արձանագրենք, որ Հայաստանը կանգնած է լրջագույն անվտանգային մարտահրավերների առաջ։ 2018 թվականից գալով իշխանության Նիկոլ Փաշինյանը Արցախյան բանակցային գործընթացը մտցրեց փակուղի, դրանով թուրք-ադրբեջանական տանդեմին հնարավորություն տալով սանձազերծել պատերազմ։ Այդ պատերազմի արդյունքում մենք պարտվեցինք, ունեցանք հազարավոր զոհեր, շուրջ 10,000 վիրավորներ և հաշմանդամներ, հազարավոր երեխաներ որբացան։ 2023 թվականին Արցախը ընկավ և նա հակասահմանադրորեն Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, և շուրջ 120,000 հայ ենթարկվեց էթնիկ զտման։ Ճակատագրի հեգնանք է, որ հունիսի 1-ը ոչ միայն երեխաների օրն է, այլ նաև Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրը։ Բնականաբար մենք չենք շնորհավորում նրան այդ կապակցությամբ, նա մեծագույն չարիք է մեր երկրի համար։ Հիմա պահն է, որպեսզի նկարագրեմ, թե ինչու ենք մենք այս պահին գտնվում Սարյանի պուրակում։ Ինչպես հայտնի է, այստեղ պարբերաբար նկարների ցուցահանդեսներ են լինում, և մենք այս պահին ծառին զետեղել ենք մի նկար, որտեղ երևում է կշերք, որի մի նժարին Նիկոլ Փաշինյանն է, իսկ մյուս նժարին Հայաստանն ու Արցախը։ Արցախը նա արդեն իսկ հանձնել է, և այժմ Ալիևի պահանջներով հանձնում է Հայաստանից տարածքներ, և հանուն իր իշխանության նա աճուրդի է հանել մեր երկիրը, այդպիսով դառնալով նոր կորուստների ու ցավերի պատճառ։ Այդ իսկ պատճառով մենք իրեն չենք շնորհավորում։ Համոզված ենք, որ խաղաղ երկինք և անվտանգ երկիր ունենալ մենք կարող ենք միայն առանց Նիկոլ Հայաստանում, և մենք պետք է անենք ամեն ինչ, որ այս հունիսի 1-ը լինի վերջինը Նիկոլ Փաշինյանի համար վարչապետի աթոռին։ Մայր Հայաստանը ևս մեկ անգամ շնորհավորում է փոքրիկներին իրենց տոնի կապակցությամբ։ Շնորհավոր